Շաբաթներ առաջ Հունաստանի Հանրապետության ռազմաուսումնական հաստատություններից մեկի հենքի վրա անցկացվեցին ուսումնական վարժանքներ։ Հունաստանի, Սերբիայի, Բուլղարիայի, Ռումինիայի, Սլովակիայի, Պորտուգալիայի և Լեհաստանի ռազմական ուսումնական հաստատությունները ներկայացնող զինծառայողների հետ վարժանքներին ներգրավել էին նաև Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի կուրսանտները։ Իրանց ռազմական դաշտային ակադեմիայի կուրսանտների ձմեռային հավաքներն է եւ իրանք հրավիրել են եւս 7 երկիր մասնակցելու այդ իրանց հավաքներին։ Զորավարությունը ընդհանուր առմամբ շատ հետաքրքիր էր, քանզի մենք ունեցանք փորձի փոխանակում արտերկրյա կուրսանտների հետ, իմացանք թե ինչպես է կազմակերպվում ծառայությունը եվրոպական երկրներում։ Մեր կուրսանտներին բնավ հեշտ չէր մինչ այդ անծանոթ զինատեսակների կիրառմամբ կատարել հանձնարարվող տարաբնույթ առաջադրանքները, չնայած դրան նրանք սկզբից եւ հետ աչքի են ընկել իրենց կրակային պատրաստությամբ։ Մերոնք են կրակում։ Տարբեր ազգերը հերթով կրակում են հետևակի մարտական մեքենայի ընթացքով գնում են եւ կրակում են թիրախներին, որը գոնգեր էր, ամեն հարվածից հետո ձայն էր հանում։ Գերազանցորեն հանդես եկանք ոչ միայն կրակային պատրաստության, այլև մարտավարության եւ տեղագրության պարապմունքների ժամանակ եւ վերջում հնարավորություն ունեցանք նույնիսկ մեծ արտերկրյա ստորաբաժանում ղեկավարել եւ այդ ղեկավարված օպերացիայի ընթացքում գերիների ազատագրում իրականացնել որոշակի պայմաններում տեղակայված հակառակորդի դուրս բերում, այդ հակառակորդի ոչնչացում, գերեվարում եւ նրա կողմից արգրաված տեխնիկայի ստուգում եւ զննում։ Կարողացանք շատ լավ բարձր մակարդակով ներկայացնել մեր պետությունը, շատ տեսակի վարժություններում նույնիսկ կարողացանք առաջ անցնել իրենցից, կախված կրակային պատրաստության հետ, տեղագրության դասերի հետ, մարտավարական պարապմունքների հետ, ու կարելի ասել, եթե գնահատականատանք, անհամեցություն չլինի, բայց մենք կարողացանք ներկայացնել մեզ ստաժանավորինս։ 5 օր շարունակ կուրսանտները մասնակցել են մարտավարական կուրսնական պարապմունքների, տարբեր տրամաչափի զենքերից հանձնել են կրակային պատրաստության ստուգարքներ, կատարել են երթաշարժներ, ամրապնդել են տեղագրության եւ ձմեռային կլիմայական պայմաններում գոյատևման հմտությունները։ Մեր համար շատ ավելի հեշտ էր երկար տարածությունները անցնելը, մեր համար շատ ավելի հեշտ էր լեռնային տեղաքում տեղաշարժվելը, արտերկրյա կուրսանտներից շատերը դժվարություններ են ունենում դրա հետ կապված։ Տվյալ տիպի զորավարժությունները մեզ տալիս են հնարավորություն ոչ միայն փորձի փոխանակման, այլև մեր թույլ կողմերի բացահայտման, ինչը բավականին կարևոր է նման փակ պայմաններում, երբ զինվորականները ոչ միշտ են հնարավորություն ունենում միմյանց հետ շփվել եւ միմյանց թույլ կողմերը բացահայտել։ Մեր կուրսանտները ամենտեղ են աչքի ընկել եւ նույնիսկ մի շարք վարժություն իրանք ցուցաբերել ամենաբարձր արդյունքները։ Վարժանքների ընթացքում տղաների համար պատվի եւ արժանապատվության հարցեր լայելով ուժերը անել առավելագույն է առաջադրած խնդիրները գերազանց կատարելու համար։ Ասում են, քաջ գիտակցում էին, միջազգային ասպարեզում ներկայացնում են ոչ միայն իրենց, այլև մեր երկիրն ու Հայաստանի ռազմական ակադեմիան։ Ամեն անգամ, երբ որ տեսնում ես այդ մասնակից պետությունների դրոշների կողմով մեծ հպարտություն ես ապրում, երբ ծածանվում է քո հայրենիքի դրոշը եւ դա մեզ ստիպում էր, որ մենք առավել մեծ ջանք ու եռանդ թափենք մարտավարական դաշտում եւ հրաձգարանում։ Յուրաքանչյուր միջավայրում բավականին սթափեցնող է հայկական եռագույնը տեսնելը, ոչ միայն սթափեցնող, այլև պարտավորեցնող։ Ցանկացած տեղում հայկական բանակի համազգեստը հագնելը կամ դրոշի տակ ինչ-որ գործողություն անելը պարտավորեցնող է, բայց դա եռակի քառակի անգամ ավելի պարտավորեցնող է, երբ որ այդ գործողությունները կատարվում են երկրից դուրս, արտասահմանում։ Այդ դրոշի նկատմամբ մենք միանշանակ ունենք մեծ պարտավորվածություն, մենք ներկայացնում ենք մեր ակադեմիան, երկիրը եւ հասկանում ենք, որ գործողությունների բոլոր արարքների մեջ պետք է լինենք շատ կշռադատված ու առավել բարձր մակարդակով ներկայացնենք մեր երկիրը։ Կուրսանտները անկեղծանում են, եթե վարժանքների սկզբնական շրջանում որոշակի մտավախություններ ունեին սեփական ուժերի եւ մարտական պատրաստության ունակությունների հանդեպ, ապա Եվրոպայի առաջատար ռազմական ուսումնական հաստատությունների կուրսանտների հետ համավասար խնդիրները կատարելուն զուգահեռ տեսել եւ գիտակցել են, որ ռազմական ակադեմիայում ստացած 1.5-ամյա կրթությամբ կարողացել են մարտական պատրաստության բարձր ցուցանիշներ գրանցել։ Առասարակ իմի բերելով մտքերը տղաները նկատում են, ցանկացած նման միջազգային վարժանք ևս մեկ հարթակ ու հնարավորություն է փորձառություն ձեռք բերելու հայկական բանակի անունն ու պատիվը բարձր պահելու առումով։ Կարելի ասել, որ ստեղից ստացած մեր գիտելիքը լիովին համապատասխանում է այդ միջազգային մակարդակներում հանդես գալու համար պահանջվող գիտելիքներին։ Զորավարժությունը մեզ տվեց հնարավորություն համեմատվել
այլ երկրների հետ եւ հասկանալ ինչու մենք առաջ, ինչու մենք ետ, որտեղ իմաստ կա բարելավել մեր գիտելիքներն ու կարողությունները եւ ընդհանուր առմամբ ցանկացած մասնագետի համար ցանկացած փորձը հնարավորություն է տալիս դառնալ ավելի լավ մասնագետ։ Վստահ եմ, որ հաջորդ նմանատիպ զորավարժությունների մասնակցության դեպքում մեր ակադեմիայի կուրսանտները ցույց կտան ել ավելի բարձր արդյունքներ եւ կապացուցենք, որ մեր ռազմական ակադեմիան տալիս այն ամեն գիտելիքները, որը անհրաժեշտ է մեր հայ սպային։ Ներսես Իվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ